Հարգելի պարոն քաղաքապետ, խնդրո առարկա հանդիսացող երկու գույքերից առաջինը դա Բաբայան փողոց 1/1 հասցեով ամրագրված շուրջ 6900 քառակուսի մետր մակերեսով մասնավոր սեփականություն հանդիսացող հողատարածքն է, որը փաստացի հանդիսանում է զբոսայգու անտառային շերտի մի մասը եւ տեղակայված է Մայր Հայաստան հուշարձանի հյուսիս-արևմտյան հատվածում։ Պատկերում նշված է կարմիր կետագծերով հողատարածքի սահմանը։ Նաև համաձայն Երևան քաղաքի գլխավոր հատակագծի տվյալ հողամասը ներառված է հատուկ պահպանվող հուշարձաններին գոտում, որը նույնպես փաստում էր կառուցապատման անհնարինության մասին։ Հաշվի առնելով վերոնշյալ հանգամանքները, աշխատանքային կարգով հանդիպումների եւ բանակցությունների արդյունքում ձեռք է բերվել պայմանավորվածություն տվյալ հողատարածքի սեփականատեր հանդիսացող ընկերության ղեկավար կազմի հետ հողատարածքը համայնքին հետ վերադարձնելու եւ այգու անբաժանելի մասը դարձնելու վերաբերյալ։ Արդեն իսկ ընկերությունը քաղաքապետարան է ներկայացրել համապատասխան դիմում հայտը, որի հիմքով նաև ձևավորվել է քաղաքապետի որոշում։ Նաև օգտվելով առիթից ուզում եմ շնորհակալություն հայտնել Ռիդ ընկերության ղեկավար կազմին։ Երկրորդ հողատարածքը 2000 քառակուսի մետր մակերեսով, որը հարում է տվյալ հողատարածքին Բաբայան 1/1 հասցեին եւ պատկանում է նույն ընկերությանը, չնայած այն հանգամանքին, որ իրավական սահմանափակում կառուցապատման համար ըստ տարածական պլանավորման փաստաթղթերի չունի, սակայն նշված տարածքում միջավայրին ոչ համահունչ կառուցապատումը բացառելու նպատակով հողամասի փոխանակման առաջարկ է ներկայացվել համայնքի սեփականություն հանդիսացող այլ հողատարածքի հետ։ Ամփոփելով այս ամենը, կուզեմ հստակ նշել, որ արդյունքում գեներացվում է շուրջ 9000 քառակուսի մետր հողատարածք, որը որ նախատեսվելու է հանրության օգտագործման համար։ Շնորհակալ եմ, պարոն Վարդազարյան, սիրելի երևանցիներ, սա Երևանի քաղաքապետարանի կարևորագույն մոտեցումներից մեկն է, երբ որ հանրային այգիների, հանրային տարածքների, նույնիսկ սեփականացրած հատվածները վերադարձվում են քաղաքին եւ իրականում սա մեր հաղթանակի զբոսայգու անբաժանելի մի մասն է եղել այս հողատարածքները եւ որոշակի նաև մասնավոր գործընկերների հետ բանակցություններից հետո խնդիրը լուծել ենք եւ վերադարձնում ենք համայնքին եւ այստեղ գալիս է հաջորդ հարցը, տիկին Թևանյան։ Ինչ ունենք հաղթանակի զբոսայգու ծրագրի հետ կապված, ինչ պրոցեսում է։ Հարգելի պարոն քաղաքապետ, հաղթանակի զբոսայգու ժամանցային հատվածի արդիականացման ծրագրի հետ կապված մենք ունեինք կառուցապատման պայմանագիր, կնքված Ուրախ ժամանց ՍՊ-ի հետ, որի կառուցապատման ժամկետի ավարտից հետո համայնքը օրենքով սահմանված իրավասության շրջանակներում ցանկություն չի հայտնել երկարացնելու պայմանագրի գործողության ժամկետը եւ լուծել է կառուցապատման պայմանագիրը համապատասխան ձևով գրանցելով կադաստրի կոմիտեում։ Սակայն Ուրախ ժամանց ՍՊ-ի կողմից դատական հայց է ներկայացվել եւ դրա շրջանակներում շուրջ 1 տարի տևած դատական պրոցեսի արդյունքում առաջի ատյանի դատարանի կողմից հայցադիմումը մերժվել է եւ հաստատվել է, որ համայնքին չի պարտավորեցվում կնքել կառուցապատման պայմանագիր, ինչը բողոքարկվել է վերաքննիչ դատարան եւ այդ ընթացքում հայցի ապահովման միջոց է կիրառվել։ Այդտեղ մեր գործողությունները սահմանափակված են որևիցե պրոցես իրականացնելու կապակցությամբ եւ մենք սպասում ենք մինչեւ դատական պրոցեսները ավարտվեն, որպեսզի կարողանանք ծրագիրը իրականացնել։ Շատ բարի, իրականում սա էլ նորմալ իհարկե իրավական ընթացակարգ է եւ այստեղ պետք է դանդաղ շտապենք, ինչպես ասվում է, բայց այնուամենայնիվ ուզում եմ նաև հստակ արձանագրել, որ համայնքային շահերը վստահորեն վեր են որևէ ինդիվիդուալ շահից, այսինքն մեծամասնության ընդհանուր քաղաքի շահը, երևանցիների շահը չի կարող ստորադասվել որևէ մեկի, չգիտեմ, 98 թվականին արդեն տենց հոտած պայմանագրին ստորադասվել եւ ես կարծում եմ, որ սա ամենակարևոր մոտեցումն է, որ վերջերս մենք նաև արձանագրում ենք դատական որոշումներով, որի համար շատ շնորհակալ եմ մեր դատական համակարգի գործընկերներին, եւ այս տրամաբանությամբ նաև կոնսերվատորիայի դիմացի այգին վերադարձավ քաղաքին եւ սկսեց շունչ ստանալ այդ այգին եւ չորացող ծառերի փոխարեն սկսեց այդտեղ ինչ-որ աշխատանքներ իրականացվել եւ հիշեցնեմ նաեւ Ակբաբանկի հետ մենք այդտեղ ստորագրեցինք հուշագիր եւ Ակբաբանկը եւ Երևան քաղաքը ներդրումային ծրագիր են իրականացնելու այգում եւ եւս մի նմանատիպ ծրագիր էլ իհարկե կիրականացվի Հաղթանակի այգում, երբ որ իրավական այս բոլոր գործընթացները ավարտին հասցվեն, որոշակի պարբերականությամբ դուք ինֆորմացիա կտրամադրեք իրավիճակի վերաբերյալ։